Բարի երեկո, եթերում է Կիրակնօրյա Հորիզոնը։ Նոյեմբերի վերջին Ինդոնեզիայի Բալի կղզում տեղի ունեցած ՅՈՒՆԵՍԿՕ-ի հերթական նստաշրջանում Թուրքիան կարողացավ գրանցել հարիսան այդ կազմակերպության ոչ նյութական ժառանգության ցանկում որպես թուրքական ազգային ճաշատեսակ։ Բնականաբար Հայաստանում դա ընկալվեց որպես ոտնձգություն մեր մշակույթի հանդեպ։ Այդպես է դա, թե ոչ, թող ասեն մասնագետները։ Սակայն մենք լավ առիթ ունենք խոսելու նրա մասին, թե ինչպես ենք մենք վերաբերվում այդ ժառանգությանը։ Ինչպես ասում են, եկեք սկսենք մեզնից։ Հավասարեցնել, բռնել, խփել։ Ստացվեց։ Վայ աղջիկ ջան, լավ չկրացա, լավ չխփեցի, դրա համար չստացվեց։ Դե ձերս կշտես։ Ինչի համար։ Տեսնի լեզի վերին խոտ կա, թե չկա։ Կարևորն այստեղ վերջին պատկումն է, հանրահայտ չիլին։ Սա ես եմ, 2 տարի առաջ։ Խաղից գինի ստանալու վարպետությանը մենք դեռ 6000 տարի առաջ ենք տիրապետել։ Բալի կղզին անշուշտ զբոսաշրջության համար հրաշալի վայր է, սակայն ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաժողովը դրա համար լավագույն պատրվակը չէ։ Բանն այն է, որ նույն նստաշրջանին մասնակցում էր նաև Հայաստանի պատվիրակությունը, որը փորձում էր այդ նույն ոչ նյութական ժառանգության ցանկում գրանցել Վարդավառը և հայ աշուղական սիրավեպը։ Մերոնք, ի տարբերություն թուրքերի, առայժմ հաջողության չեն հասել։ Բացառված չէ, որ դրա պատճառները օբյեկտիվ էին, սակայն միևնույն է, հարց է ցակում պետության սուղ բյուջեի միջոցներով մեր պաշտոնյաների գործողումների արդյունավետության մասին։ Ինչ մնում է հարիսային, ապա մի բան կարելի է հաստատ ասել. այս անունով այս ճաշատեսակը չի կարող հայկական չլինել։ Անվան ծագումնաբանությունը պարզ է, սկեսուրը հարցին, բնականաբար միայն հայերենով, հրահանգում է, հարիր սա։ Հավասարեցնել, բռնել, խփել։ Ստացվեց։ Վայ աղջիկ ջան, լավ չկրացա, լավ չխփեցի, դրա համար չստացվեց։ Ի դեպ խոնարհումն այս դեպքում խորհրդանշական է, հեթանոս հայերը թոնիրը գետնի մեջ պատահաբար չեն պատրաստել։ Համարում են, որ այն արևն է հողի մեջ։ Ամեն հացը ստանալիս խոնարհումով շնորհակալություն են հայտնում արև Աստծուն։ Թուրքը ասում է հացին չորեք, չորության եկած խմորն է, ռուսը ասում է խլեբ, խուլ եփված, նույնն էլ ասում է անգլիացին, բր ետ, այսինքն բրի մեջ պահած։ Էլի ապացույցներ, խնդրեմ, անցանք բարարաններին, դրանք հաստատում են աշխարի գրեթե բոլոր լեզուներում հաց բառի ստուգաբանությունը։ Չինաստանում հայ ու հաց բառերը նույն արմատ են, հունգարացին թարմ հացին փռից կեներ է ասում, օսերը կեփեր, լիտվացին կեփ։ Բացի այս գեղամա լեռներում, Սյունիքում, հայկական լեռնաշխարում ընդհանրապես արյուրի նկարագրության բազմաթիվ ժառապատկերներ կան, ավելի քան 12000 տարվա հնության, դրանք էլ իրենց հերթին են հացի գյուտի իբր հայկական ծագման մասին վկայում։ Եթե մեջը կա հացահատիկ, իմացեք, դա հայկական վիզիտ քարտը վրան դրած է։ 2011 թվականի նոյեմբերին ՅՈՒՆԵՍԿՕ-ն քաշիկան իր պատրաստման եղանակով թուրքական ազգային ուտեստ ճանաչեց։ Ուտեստը գրանցվեց քեշկեք անվամբ։ Հարիսա, կորկոտ, քաշիկա, նույն ուտեստն է։ Ցորենը ծեծում են ավանգով։ Վրայի թեփը դուրս է գալիս, ստանում ենք ձավար։ Քաշելա, ջուրը քաշելա մեջը։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի որոշման արձագանքներն են, խոհարարները բացատրում են, մտավորականները զայրանում։ Մենք այնքան հարուստ երկիր ենք, որ կարող ենք մի հատ փոխնախարար ուղարկել գործուղում, որը հարցը չլուծած վերկենա հետ գա։
Ես կուզեի բացատրել իսկապես։ Մշակույթի փոխնախարարներից նոյեմբերի վերջին Արև Սամուելյանն էր բալի կղզի մեկնել։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն իր ոչ նյութական արժեքների պահպանության կոմիտեի նիստը այս անգամ աշխարհի ամենաթանկ հանգստավայրերից մեկում էր կազմակերպել։ Հայաստանը ներկայացել էր աշուղական արվեստը և վարդավառի տոնը ոչ նյութական մշակութային արժեք գրանցելու համար։ Գրանցումը տեղի չունեցավ։ Թուրքիան Քաշիկայի, այսինքն Հարիսայի թուրքական լինելը ապացուցեց։ Դա քննարկվել է ամսի 26-ին։ Ամսի 26-ին ես արդեն Հայաստանում եմ եղել, այնտեղ ոչ թե ճաշատեսակն է ներկայացում, այլ պատրաստման եղանակը։ Չեմ հասկանում, ինչ հիմքի վրա են իրանք դա արել, որտեվ կոնկրետ Քաշիկան դա թոնրի մեջ է պատրաստվել, իսկ թուրքերը չունեն այդ թոնիրը։ Խոհարարի հավաստմամբ իր համ ու հոտով վերջն է ոչ միայն ավանդական եղանակով թթուդրած կաղամբից, բլղուրից, կարտոֆիլից պատրաստված ու հայկական ուրցով համեմված հայկական ապուրը, քրչիկը, այլ նաև այն խոսակցությունները, ըստ որոնց ծագմամբ օրինակ այս ուտեսն է իբր ադրբեջանական։ Խաշի միջև խաշվի։ Դե իհարկե խոսքը տավարի ոտքերից ու թափանից պատրաստված ուտեստի խաշի մասին է։ Ազգագրագետները խորհուրդ են տալիս ուտեստի ծագումը պարզելու համար ուղակի ավանդազրույցների արխիվը թերթել։ Օրինակ, ինչու էր ընդունված խաշի առանց կանանց գնալ։ Ամեն ինչ մի մեծահարուստից սկսվեց։ Հարուստները անասունը մորթում էին ու այդ գլխի ոտքի մասը տալիս էին աղքատ, էին աղքատը գալիս միշտ աշխատում էր իր մոտ։ Ու սաղորվա մեջ մենակ ջուր էր խմում։ Դու ինչ ես ուտում, որ սաղորը ջուր ես խմում, ուսմա խաշ, ասում մի որ գամ փորձեմ բարի, ասում բայց մենակ կգամ կնոջս չեմ բերի, որովհետև ես հարուստ եմ, գալիս եմ աղքատում, որ կինս ուրիշների մոտ չպատմի։ Հիմա ժամանակներն են փոխվել, հավանաբար ասենք սեփականը ինքնահաստատման գնալու այդ խնդիրներ կան։ Ազգագրագետը մի ամբողջ գիրք գրեց, երբ ադրբեջանցիներն ու թուրքերը պարբերաբար, իսկ վրացիներն էլ անընդհատ սկսեցին խոսել, որ ուտեստը, որը մենք մսով, բրնձով, համեմունքներով, երբեմն միայն ընդեղենով ենք պատրաստում, տոլմա կամ պասուց տոլմա անվանում, իրենց ազգայինն է։ Եթե վրացական է, ապա ինչպես հասկանանք ուրարտական ծագմամբ անունը՝ տոլի, դոլի կամ տոլմա, խաղի տերև է նշանակում։ Վայ միացաչի մտնենք, հետևը լուրջ գիտական աշխատանք կա։ Խոսքը ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից հայկական ազգային ուտեստների ճանաչման մասին է։ Հայաստանից մինչև այսօր որևէ կերակրատեսակ չի ներկայացվել։ Ներկայացնողները մշակույթի նախարարությունում պատճառաբանում են, ՅՈՒՆԵՍԿՕ-ի չափանիշներին համապատասխան ուսումնասիրություններ են պետք, ինչը մասնագետները չեն կատարում։ Իրենք, ազգագրագետները, վստահեցնում են, որ այդպիսի կան, ավելին, համոզված են ազգային խոհանոցից, աշխարհին մենք միայն հարիսայով, տոլմայով, խաշով չէ, որ կարող ենք զարմացնել։ Համովոտով ղափամա։ Հին ու բարի ժամանակների քեֆ ուրախությունների սեղանի զարդը ղափամային նաև եռանդատուր են ասել։ Հասկանալու համար, թե ինչքան եռանդ կարող է տալ, ուղակի հետևեք, թե ինչով պատրաստվեց։ Կաթի սերն է, սս կլոր չորացնում են իրան, ինքը շատ չորացնում, գորջերում բացում է։ Գումարած օրերով աղի մեջ պահված, յուղով տապակված ու հենց նույն յուղի մեջ պահված միս, ղարումա, ոսպ, համեմունքներ ու արդեն վանախաշն է պատրաստ, սխաթանը կամ քյալագյոշը, պատրաստման եղանակը ժամանակատար է, հենց դրա համար են վանեցիները խաշ անունը տվել։ Հիանալի, կարող դուք էլ փորձեք։ Արդեն մախող ապուր, այն հայկական հրաշալի թթուներից, թթու չրատեսակներից, բլղուրից ու մսից է պատրաստվում։ Դարձյալ գեղարվեստական դարձած մի ամբողջ գործընթաց, ազգագրագետները հորդորում են, շատ բան ասող այս հանգամանքի կողքով հենց այնպես չանցնել, միայն բնիկ ժողովուրդը կարող էր դա ստեղծել։ Ես ակնհայտ մի քիչ զարմանում եմ, որ դա կարող է հենց քոչվորը անել։ Կովկասի ժողովուրդների այսպես ասած խոհանոցային պայքարը միայն ուտեսների համար չէ։ Ով ստեղծեց օղին, ում է պատկանում գինու գյուտը։
Հայաստանում աշխարհի ամենահին գինու գործարանը հայտնաբերեցին ու հայտարարեցին։ Խաղից գինի ստանալու վարպետությանը մենք դեռ 6000 տարի առաջ ենք տիրապետել։ Սա խոհանոցային հեղինակային իրավունքների պաշտպանության դեռ սկիզբն է, բայց այս ամենը բնականաբար միայն խոհանոցային ու ուտեստային պայքար չէ։ Այստեղ ամեն ինչ քաղաքականությամբ ու ազգային շահերով է համընվում։ Արփիս Քեսյան, Արեգ Հակոբյան, Կիրակնորյա Հորիզոն։ Կիրակնորյա Հորիզոնի ստուդիայում է Վահե Անտանեսյանը, հայ խոհարարական ավանդույթների զարգացման եւ պահպանման հասարակական կազմակերպության քարտուղար։ Շնորհակալություն։ Հավը ազգային կենդանի է, թե չէ։ Չէ, իհարկե։ Ցորենը ազգային բան է։ Ցորենի շատ մշակատեսակներ, հայրենիքը հայկական բարձրավանդակն է։ Այսինքն միայն հայի մտքով կարող էր անցնել հավը էփել եւ մեջը ցորենը լցնել։ Այլ ոչ մեկի մտքով չէր։ Կամ միայն թուրքի, կամ չգիտեմ, միայն ռուսի։ Կոնկրետ եթե խոսքը վերաբերվում է հարիսային, մեր պատմիչները հստակ տալիս են նրա մասին, անգամ սասմա ծռեր էպոսում հարիսայի մասին գրված է եւ նաեւ հարիսայի մասին Գրիգոր Լուսավորիչի հետ կապված մի հետաքրքիր ավանդույթ կա, որ ինքը քարոզում է վաղարշապատում եւ ապա կարգադրում է գառներ մորթել, ծորեն բերել, խառնել եւ այդ պատրաստման տեխնոլոգիան անգամ մեր պատմիչները նշում են։ Շատ լավ, նրանք իրենց պատմիչները չունեն, եթե նույնիսկ չունեն, կարող են հորինել իրենց էպոսը։ Կոնկրետ թուրքերի մասին ես իրենց պատմիչներից ծանոթ եմ, Չելեբի աշխատությունների նման բան մեջ չկա։ Շատ լավ, այդ դեպքում, եթե դա ապացուցված է 100%-ով, որ հարիսան հայկական կերակրատեսակ է, ինչու բալի կղզում, որտեղ գնացել էր նաև մեր պատվիրակությունը մշակույթի նախարարության, եւ ինչ որ բաներ ուզում էր գրանցել, չկարողացավ գրանցել, իսկ թուրքական պատվիրակությունը կարողացավ գրանցել։ Դա մեր թողտվության արդյունք է, առաջի հերթին մեր մեր ասենք կոնկրետ ոլորտի պատասխանատուների, այդ թվում նաև մեր, որովհետև մենք մեր ազգային արժեքներին տեղ չենք կանգնում եւ օտարն է դասեփականացնում։ Մենք էլ քաղաքականություն վարենք, իրենք վարում են, մենք էլ քայք, մենք ինչու չենք վարում։ Չենք վարում։ Այսօր ՅՈՒՆԵՍԿՕ-ն Թուրքիա եւ Իսրայելի հարաբերությունները վատացան եւ ՅՈՒՆԵՍԿՕ-ն ճանաչեց Պաղեստինի անկախությունը։ Բոլորս գիտենք, որ դրա հենց այդ պատճառով ֆինանսավորում Միացյալ Նահանգները, Կանադան դադարեցին ՅՈՒՆԵՍԿՕ-ի։ Եվ այսօր ՅՈՒՆԵՍԿՕ-ն, ասենք, ուզում եք ասեք, հարիսան զուգ քաղաքական խնդիրը ինչպես Պաղեստինը։ Ամեն ինչը քաղաք, իսկ ինչը խանոց քաղաքական խնդիր չէ։ Ադրբեջանի նախագահ Ալիևը չհայտարարեց, որ տոլման հայերը գողացել են թուրքերից։ Խանոցն էլ քաղաքական պետք է կռիվանել։ Իհարկե պետք է կռիվանել։ Այսինքն պետք է ցույց տանել, վերադարձրեք մեզ մեր հարիսան։ Դե կարելի է ցույց տանել, պայքարի այլ եղանակներ էլ կան, եթե մենք չանենք, դա ուրիշն անելու։ Եվ ասեմ ձեզ, վաղը արդեն մենք կորցնելու ենք շատ ավելի, ասենք, շոշափելի արժեքներ։ Լավաշի վրա վրացիները սա շատ ինտենսիվ են աշխատում, ոչ ռուսական շուկան հեղեղված է գրուզինսկի լավաշի։ Ով է տեսել տենց բան, վրացական լավաշ։ Վրացիները ամրագրեցին Մածոնը որպես վրացական ազգային կերակրատեսակ Մածոնի անվամ, նախ արդեն անուն ասում է, որ դա հայերեն Մածուցիկ բառից է, Մածոնն է, բայց իրենք անգամ վրացիներ այդ տվյալ Մածոն պատրաստելիս չեն օգտագործում են շիրդունը, որ մեր տատերը օգտագործել են, ինչ մորթված անասունի այդ չորացված ստամոքսը թթվային միջավայր են ստեղծում հոնաչրով եւ դրանով ստանում խմորիչը, Մածոնը պանիրը դրանով էին մերում։ Այ ես այդպեսի պատկերացում ունեմ, որքան պրիմիտիվ է տվյալ բանը, ենթադրենք երակուրը կամ մեղեդին, հա, կամ գորգի գործվածքը, այնքան դժվար է ապացուցել նրա ազգային պատկանելությունը, եթե դժվար է ապացուցել, որ որևէ մեկի մտքով չի անցել բացի հայից վերցնել մսի կտորը, այն շամփուրի վրա հագցնել եւ կրակի վրա պահել, դա այն միշտ գյուտ չի, հասկանում եք, որքան բարդ է բաղադրիչը, հա, ասենք նարեկացու տաղերի ոչ ոք չի կարող հավակնել, որովհետեւ դա բարդ ինտելեկտի բան է, բայց պարզ գեղչկական մեղեդում բնականաբար թուրքները հավակնում, հայները հավակնում, վրացիներ, այդպեսի բան կա թե չկա։ Թուրքը, հայը, վրացին իրար կող կապրած ժողովուրդներ են եւ այդ հովեկները, գերջուկները միասին կարող են դա նույն համայնքում ապրեն, մեկը մյուսից վերցնեն, դա բնական է, բայց այ ավանդական ձևով ինչպես են ստացել այդ ծորենը, այդ աղանձը, ինչպես են ստացել այդ զավարեղենը, ինչպես է ստացվել Մածոնը կամ այդ լավաշը, այդ ավանդական պատրաստման ձևը տեխնոլոգիաները մենակ հայերը ունեին, իհարկե միայն հայերը թոնիր ունեին, այսինքն ոչ ոք թոնիր չուներ, թոնիր ունեն շատ ժողովուրդներ, թոնիր, բայց դրա կիրառման ձևը, կիրառման եղանակը, տեխնոլոգիան, թոնիր ինչ հայրանից ներկայացնում,
Միայն հայերն ավոր թոնիրը գետնի մեջ են սարքել, ինչու չեն հարմարացրել իրենց, ասենք նույն հնդիկների նման կամ այլ ժողովրդերի նման, որովհետև դա ոչ միայն հաստխելու գործիք, այլ ունեցել է իր մեջ ծիսական նշանակություն եւ մեծ խորհուրդ։ Ուտելը մշակույթ է։ Բնականաբար, խոհանոցը դա մեր ոչ նյութական մշակութային արժեքներից է եւ երբեք չի կարելի ասել երաժշտությունը գիրը գրականությունը մշակույթն եւ խոհանոցը դա մշակույթ չէ։ Խոհարարը նույն քանդակագործ, նա նույն կոմպոզիտորն է, հա։ Անպայման, անպայման խոհարարել, միտք արարել։ Շնորհակալություն։ Կիրակ նորյա հորիզոնի ստուդիայում էր Վահե Անթանեսյանը, հայ խոհարարական ավանդույթների զարգացման եւ պահպանման հասարակական կազմակերպության քարտուղարը։ Հիմա եկեք որոշ ժամանակով տեղափոխվենք Եվրոպա։ Մենք մեծահասակներս, եթե ընկնում ենք եվրոպական որևէ քաղաք, սովորաբար ցանկանում ենք ճաշակել հենց այդ երկրին հատուկ ուտելիք, սակայն դա գտնելը երբեմն այնքան էլ հեշտ չէ։ Ամեն քայլափոխի դուք կարող եք հանդիպել պիցցա իտալական անվանը, եւ երեխաները որպես կանոն ցանկանալու են ուտել հենց այդ տաքացրած հաց ու պանիրը իր համեմունքներով։ Կարելի է ասել, որ պիցցան այնքան տարածված է այն պատճառով, որ այն հեշտ է պատրաստում։ Սակայն ինչ կասեք այդ դեպքում չինական ռեստորանների մասին, որոնց ճաշացանկը բացարձակապես պարզունակ չէ։ Անձամբ ինձ թվում է, որ մենք այստեղ գործ ունենք հենց ոչ նյութական ժառանգության հետ, որն ի դեպ չինացիները կարիք չունեն որևէ տեղ գրանցելու։ Որքան բարդ է տվյալ ուտեստի բաղադրատոմսը, այնքան շատ հիմքեր կան խոսելու տվյալ ճաշատեսակի ազգային պատկանելության մասին, այդքան ցայտուն է, այսպես ասած, համի ազգությունը։ Սա այսօր արդեն 7-րդ ժամն է, որ ես անցկացնում եմ համակարգչի առջև։ Ընդհանրապես համակարգչի մոտ երկար ժամանակ անցկացնողների շրջանում մի կանոն է ձևավորվել. Գոնե մի փոքրիկ կակտուս ունենալ մեր սեղանին, բայց պարզվում է կակտուսի օգտակարությունը բոլորովին այլ է։ Համակարգչային սեղանի ատրիբուտի փոխարեն այն կարելի է այլ կերպ օգտագործել։ Մեքսիկացիներն օրինակ այն անփոխարինների են համարում իրենց ազգային խոհանոցում։ Մեքսիկական կրկոտ տարեր կզգալու համար մարիաչիի հնչյունները լսելը քիչ է։ Խոհանոցի պատերի ներսում էլ մեքսիկական իրական համն է՝ կակտուսների, ավոկադոյի, եգիպտացորենի, կարտոֆիլի ու լոլիկի, թռչնամսի կամ ձկան համադրությամբ։ Մեքսիկական խոհանոցի դեմքը պոսոլեսն է՝ թռչնամիս տապակած եգիպտացորենի ալյուրով կամ տակոն՝ նորից պատրաստված եգիպտացորերից խառը լուծումով։ Բայց ամենից կարևորն այստեղ վերջին պատկունցն է՝ հանրահայտ չիլին։ Առանց այս սուր զգացողության ոչ մեքսիկացիները, ոչ էլ մեքսիկացու հացը կիսողը սեղանից չի հեռանում, պարտադիր վայելելով նաև տեկիլան։ Սուշին կարելի է համարել ծագող արևի երկրի այցեքարտը՝ մի քիչ բրինձ ու ծովամթերք, ավելացրած տարբեր համեմունքներ։ Սուշի կամ սուսին առաջինը սկսեցին պատրաստել Հարավային Ասիայում, երբ առաջին անգամ սկսեցին եփած բրինձը օգտագործել ձկան պահածոյացման համար։ Մսի կտորները աղ էին դնում, ապա փաթաթելով բրնձի հետ մամլիչի տակ դնում։ Սրա շնորհիվ ձուկը հնարավոր էր պահել ողջ տարվա ընթացքում։ Բայց 19-րդ դարում Տոկիոյում ապրող խոհարարներից մեկը որոշեց նորարարություն մտցնել, ու ձուկը ոչ թե մարինացված, այլ հում մատուցել։ Հիմա ամիսներ տևող գործընթացի փոխարեն հնարավոր է սուշի պատրաստել ընդամենը մի քանի րոպեում։ Եվ յան, կամ այլ կերպ ասած, կին և տղամարդ։ Հակասության այս միասնությունը պարզվում է չինական մշակույթում տիրապետող է ամեն ինչում, նաև խոհանոցում։ Այս փայտիկները ծանոթ են աշխարի գրեթե բոլոր անկյուններում, բայց գուրմանների ճաշակը բավարարել է չինացի խոհարարների միակ գործը չէ։ Անգամ ճաշատեսակներն ու մթերքներն են բաժանված յանի և ինի։ Օրինակ միսը յանն է, յուրը կրում է ինի էներգիան։ Հետևաբար պետք է ուտելիքը լինի այնպիսին, որ այդ ինն ու յանը մշտապես ներդաշնակության մեջ գտնվեն։ Բադ պեկինյան ձևով։ Սա չինական խոհանոցի դեմքն է, բայց միայն բադից Չինաստանում կարելի է մոտ 40 ուտեստ պատրաստել։ Չինական խոհանոցում, այսպես ասած, բացառություններ չկան, կարելի է ուտեստ պատրաստել ամեն ինչից, օգտագործելով օրինակ շնաձկան լողակներ, օձի միս, թափանցիկ վերմիշել, բայց գլխավոր ատրիբուտը սոյայի սոուսն է։ Գրեթե չկա այդպիսի ուտելիք, որի մեջ այն չօգտագործվի։ Սեղանին պետք է լինեն գլխավոր 8 համերի ուտեստներ՝ թթու, քաղցր, աղի, կծու, բուրումնավետ,
դառը անալի ոսկ է, հետևելով չինական փիլիսոփայությանը ամեն կերպ ներդաշնակության հասնել։ Տաք Խաչապուրու համն ու հոտը շատերի ախորժակը կբացեն։ Խաչապուրին այսօր համարում են վրացական խոհանոցի գլխավոր խորհրդանիշը, բայց այս դեպքում զուտ վրացական համարել Խաչապուրին դժվար է։ Խաչապուրու բազմաթիվ տեսակներ կան՝ աջարական, իմերետական, ոսական, իսկ սա շատերիս նույնքան ծանոթ Խինկալին է։ Լինել Թբիլիսիում ու չհամտեսել Խինկալի պարզապես աններելի է։ Հիմա վրացական խոհանոցը հրճակված է իր յուրահատուկ համերով, բայց գրում է նաև տարածաշրջանում ապրող շատ ժողովուրդների, այդ թվում հայկական խոհանոցի ազդեցությունը։ Ջուլիա Ռոբերտսի ախորժակը վարակիչ է անգամ իտալական խոհանոցին անտարբերների համար։ 19-րդ դարում Նեապոլում ստեղծված ուտեստը այսօր Իտալիայի գլխավոր խորհրդանիշն է։ Սպագետի և մակարոնի այլ տեսակների վրա լցնելու համար ավելի քան 10,000 սոուս է պատրաստվում։ Ընդհանրապես մակարոնի սոուս պատրաստելը գիտությանը հավասար է Իտալիայում։ Դա է պատճառը, որ այս երկրում հատուկ տեղ են տալիս լավ սպագետի և մակարոնի այլ տեսակներ պատրաստողներին։ Պիցան լրացնում է իտալական խոհանոցի համբավը, հայրենիքը նորից Նեապոլն է, իսկ պիցայի նախատիպը դեռևս հինհիների ու հռոմեացիների մոտ կար, ինչ որ բան էին հյուրասիրում հացի կտորների վրա։ Բայց պոմիդորի մուտքը Եվրոպա փոխեց այսպես ասած նախապիցայի դեմքը, նույնիսկ հատուկ մարդիկ կային, որոնք իտալացի գյուղացիների համար սկսեցին պիցա պատրաստել, բայց այն դուր եկավ նաև արքաներին և տարածվեց ամբողջ աշխարհում։ Նորաձևության երկրի խոհանոցում կարելի է առանձնացնել ազգային ու նրբահամ արիստոկրատ կերակուրները։ Ազգային կերակրի սիրահարները լավ գիտեն Մարսելի ձկանապուրը, Ստրասբուրգի պաշտետն ու Էլզասի ուտեստները։ Արիստոկրատական խոհանոցը ձևավորվեց Բուրբոնների ժամանակաշրջանում, երբ Փարիզը դարձավ համաշխարհային նորաձևության թելադրողը։ Ֆրանսիական խոհանոցն այժմ հրճակված է գորտի թաթերով պատրաստված ուտեստից։ Սա ամենօրյա ուտեստ չէ, և որպես դելիկատես կարելի է հանդիպել ոչ բոլոր ռեստորաններում, բայց այսօր Ֆրանսիան առաջին տեղում է ասիական երկրներից գորտերի ներմուծման ծավալով։ Ֆրանսիական ավանդական ճաշացանկում մեծ տեղ ունեն ապուրն ու պանիրը, այստեղ պանրի ավելի քան 400 տեսակ կա, իսկ այս ամենը գինու նրբահամ կաթիլների ուղեկությամբ։ Ուտելիքի յուրահատկությունը ուղիղ համեմատական է առողջությանը։ Բժշկական հետազոտությունները օրինակ ցույց են տվել, որ կծու շատ ուտող մարդկանց մոտ քաղցկեղի հավանականությունը փոքր է։ Ծովամթերքի սիրահարների համար ապահովված է աչքի սրությունը։ Ֆրանսիացիներն էլ գտել են գինու արդյունավետության գաղտնիքը՝ օրական 1 բաժակ գինի, և կարելի է նվազեցնել սրտանոթային հիվանդությունների հավանականությունը։ Քրիստինե Ալագուլյան, Ժիրայր Հաբեթյան, Կիրակնորիա Հորիզոն։ Երբ դուք մտնում եք մեր սննդի շարքային օբյեկտ, ապա սցենարը միանգամայն կանխատեսելի է։ Մատուցողը ձեզ ոչ մի ճաշացանք չի տա, դուք էլ դժվար թե պահանջեք, փոխարենը կհարցնեք, ինչ ունեք, և մատուցողը սերտած ոտանավորի նման արագ-արագ կարտասանի, խոզ, գար, սիր, թոք, ճուտ, ձուկ և այլն։ Ընդ որում, այդպիսի պատասխան դուք կստանաք թե Երևանում, թե Նոյեմբերանում, թե Եղեգնազորում և թե Սյունիքում։ Մինչդեռ բոլոր շրջաններն ու նույնիսկ գյուղերը ունեն իրենց հատուկ ճաշատեսակներ, որոնք բարեբախտաբար առայժմ պահպանվել են, սակայն արհամարվում են օբյեկտների, տերերի կողմից։ Այդպիսի յուրահատուկ տարածաշրջանային ուտելիք է Շիրակի մարզի գլխավոր ուտելիքը, խոհանոցի բնակավարում գյումրեցիների կարելի ասել գլուխ գործոցը։ Հենց նոր մորտած սուլիկի այս գլուխը, որպիսի դառնա Գյումրվա ավանդական ուտեստներից մեկը, նախ մսագործի, հետո նաև մի քանի խոհարարների ձեռքով է անցնելու։ Ես էլ փորձեմ օգնել նրանց, որովհետև մի հոգով այս գործը, ավելի ճիշտ այս գլուխը, հաստատ գլուխ չես բերի։ Ինքան սուրոր թրաշիմ թրաշվի դաժը։ Կմտածեք, տեսարանից կարելի է ինչ-որ ուտելիք պատրաստել։ Շատերի համար այս տեսարանը դաժան, տհաճ, նույնիսկ վայրի ու անմարդկային է։ Մորտացելի գլուխ, արյուն ու ացելիի նման սուր դանակ։ Մսագործելաճը գործը 5 րոպեում է անում։ Ուտեստի պատրաստումը սկսվում է գլխի չափից ու քաշից կախված գրեթե բանաձևային հաշվարկից։
սիկ 7 հոգով անջաղ ուտեն, 300 կիլանոց ցելի քյալեն, 15 հոգով չեն կրնա ուտեն։ Ավելորդ ոչինչ չկա, քերթած կաշին շներին կտան, եղջյուրներն էլ օգտագործելու ձևեր կան։ Հիմա գլուխ ենք լվանալու, սա ասում է մսագործը ամենակարևորն է, սառը ջրի տակ ու երկար պետք է լվանալ, այստեղ էլ պինդ ձեռքերու հատուկ հմտություն է հարկավոր։ Դե ձերս կշտես։ Ինչի համար։ Տեսնեմ լիզի վերեն խոտ կա, թե չկա։ Երբ գլուխը մաքուր է, խոհարարներին է արդեն գործը, դնում են այն կացայի մեջ մի կիլոգրամ ախլեցնում ու ջուր։ Կարելի է նաև համեմունքներ բացատրում է խոհարար Մարտինը, բայց այնքան համկավոր չարժ է։ 37 տարվա փորձ ունեմ, ես գիտեմ, որ քյալի վրա կա 7 համ։ Այո, մարդուտի մասը ունի առանձին իր համը, թեշների մասը ունի առանձին իր համը, լեզուն ունի առանձին իր համը։ 7-ն էլ հերթով թվարկում, ապա ջրով ամբողջությամբ ծածկում է գլուխը, 12-ից 24 ժամ է այսպես մնալու, մինչև ամբողջ արյունը դուրս գա, աղնել ներծծվի, մինչ այդ ժամանակ շատ կա, գյումրեցիներից հարցնենք այս կերակրատեսակի համ և պատրաստման առանձնահատկությունների մասին։ Քյալա, ես գնեմ, երբ որ իմ ձեռով ես կինեմ։ Ամեն մարդ չի կրնա, էլի լավ է պե։ Այն ժամանակ մեմ անետ էր, քյալա, կուկայինք երորդ հեշտից դուրս կուկայ, քյալ ենք անենք, ես այդուն կուտենք։ Հա, հենց ես թուտուշիկներ ենց, ոս վրա շատ մսեր կա, հետ մսերը մանավան, որ չորձա ձեղնում, լավն է։ Ուղեղը լեզուն, հա, ճիշտ ձե։ Դաբաղնուր կա, անասունի։ Այ համենա համով տեղերը ու ես գիտեմ, ու դու խմող մարդը միշտ է կերը խմել եմ ես չիտեմ, մինչև եմ, անոր է գա։ Դեր 1800-ականներից էր այս կերակրատեսակը Ալեքսանդրապոլում հայտնի, որևէ այլ տեղում, ինչպես նաև Շիրակի գյուղերում ընդունված չէր, նաև թանկ ուտելիք էր համարվում։ Նախկինում այն տղամարդկանցով էին միայն ուտում, հիմնականում արհեստավորները և հավաքույտների ժամանակ, սնոտի ապաշտություն կար, կինը գլուխ ուտի, գլխակեր կլինի։ Պատմություններ այս ուտելիքի մասին շատ կան, բայց հաղաջերից հանելու ժամանակն է, թոնիրը պատրաստ է արդեն։ Թոնիրում 12 ժամ են պահում։ Առասարակ երեկոյան են կախում առավոտյան հանում, մինչ այդ ձևավորման ու մատուցման համար ամեն ինչ պատրաստ է, շատ բան պետք չի, սոխու կանաչի, մի ատել գյումրվա կատակ։ Ես տեմյոր գադամնել որոսկերի, նոր իսկականից են դիպանքերի։ Ահա, կարծես թե վերջ, մնաց ամենակարևորը, չէ, կասեի ամենահաճելին, խոհարարների հետ մեր մեկ օրվա աշխատանքի արդյունքը, 7 համի միս համ տեսել, քիչ հետո դա կանենք, Արտակ Հովանեսյան, Արթուր Մելիքյան, Կիրակնորյա Հորիզոն։ Ազգություն ունի ոչ միայն խոհանոցը, այլև մարդկանց և հատկապես կանանց գեղեցկության մասին պատկերացումը, իսկ դրանք, ինչպես հայտնի է, իրար հետ խիստ փոխկապակցված բաներ են։ Եթե հայ տղամարդիկ ասում են, որ իրենց դուր են գալիս շատ նիհար կանայք, ապա նրանք պարզապես ստում են։ Մյուս կողմից ոչ մեկին դուր չեն գալիս նրանք, ովքեր ուտելիքի տեսանկյունից անցնում են չափերը։ Մեր ազգային խոհանոցը տալիս է համեղ և չափավոր սննդի բոլոր հնարավորությունները։ Այստեղ, ինչպես և ամենուր, հակացուցված են ծայրահեղությունները, որովհետև հայտնի է, նիհարելու վրա մտասևեռվելու հետևանքով փչանում է տրամադրությունն ու բնավորությունը։ Այդ դեպքում ուղեղում կենտրոնական տեղ է զբաղեցնում ոչ թե կյանքը իր գեղեցկությամբ և բազմազանությամբ, այլ ավելորդ 1 կիլոգրամը։ Սա ես եմ, 2 տարի առաջ, հիմա նիհարեմ գրեթե 10 կիլոգրամով, բայց միշտ ապեք գրել նիհարելու իմ խորուրդները, այդպիսիք չունեմ։ Ավելորդ քաշից ազատվելու միլիարդների հասնող բազմազանության մեջ առանց այդ էլ ամենահեշտը մոլորվելն է, երբեմն անդառնալի օրեն։ Մեզ գայթակղում են անընդհատ ամսագրերի շապիկներով, հեռուստատեսությամբ երևացող նիհարած հոլիվուդյան ու տեղական աստղերով։ Գիրության կամ որ ավելի վախեցնող է հնչում ճարպակալման համաշխարային համաճարակը Հայաստան էլ է հասնում, Հայաստանում սա խնդիր է մեծահասակների 54%-ի մոտ։ Սան տարեկանում Մարիա Կալասը կարճատես էր, անփույթ և կշռում էր 104 կիլոգրամ։
Մամուլում հնչող սուր ակնարկները նրա արտաքին տեսքի մասին ստիպեցին, որ նիհարի, 1.5 տարում գրեթե երակի։ Գիրուկների համար ցայտուն օրինակ, նիհարելու եւս 1000 իրարից տարբեր առաջարկ։ Ուզում եմ ասեմ, տարբեր տարիքի նկարներ ես չաղ չեմ եղել։ Մինչև ամուսնանալ 46 կիլո էի։ Սկսեցի չաղանալ եւ կանգ չառա։ Հիմա արդեն մոտ 100 կիլոգրամ եմ։ Նարինեին լիարժեք ապրել ավելորդ քաշը չի խանգարում, մշտապես բարձր տրամադրությունը վարակում է։ Երբեք նիհարել է մոլուցք չէ նրա համար, բայց վերջին տարվա ընթացքում նիհարել է։ Մի օր դու լսում ես, որ կանաչ թեյը լավ է, մի օր լսում ես, որ կանաչ թեյը վատ է, մի օր լսում ես, աղը պետք է օգտագործել, մի օր չէ։ Դիետան սնունդն է, որը հարուստ է սպիտակուցով, ճարպով, ածխաջրով, վիտամիններով, ուրիշ ոչ մի այսպես հեքիաթային դիետա չկա։ Թեև ի սկզբանե բժշկագիտության մեջ դիետան բուժիչ ու կանխարգելիչ նշանակություն է ունեցել, հիմա դրա մասին մոռացել են։ Այնպես ինչպես այն, որ դիետան ոչ միայն նիհարելու, այլև գիրանալու համար է։ Բժիշկները պնդում են, որ մեր գեները դեռ սոված ճարպն ավելի կուտակող, քան ծախսող նախամարդունն են։ Փորձված մամոնտներին համադամ ճարպերով ու շաքարով հարուստ կերակուրներն են փոխարինել։ Դա խոր, ուղեղով հաստատված, սրտով ընդունված, հոգով կնքված այսպիսի մի որոշում է, որ սրանից հետո ես ճիշտ եմ ապրել։ Դա չի նշանակում, որ ես տորթ չեմ ուտելու, ես գինի չեմ խմելու։ Միս բանջարեղեն, մրգեր, կաթնամթերք, ընդեղեն, հացահատկեղեն, քայլել կամ որևէ սպորտով զբաղվել շաբաթագոնը 2 անգամ։ Մոտավորապես այսպիսին է առողջ, հետևաբար նիհար ապրելու ամենօրյա բանաձևը։ Իհարկե նշված սննդամթերքը չափավոր եւ հաճախ օգտագործելու պայմանով։ Սա առավել էֆեկտիվ է, եթե ամենասկզբում կրծքի կաթեք կերել, գերչեք եղել դեռահասության տարիքում ու գեները նախադրամադրող չեն, թեև գերծնողներ ունենալն էլ դատավճիք չէ։ Նախագահի ծննդյան երեկոյին բոլոր ժամանակների սեքս խորհրդանիշի զգեստն այնքան նեղ էր, որ Մերլինը հազիվ էր շարժվում։ Հատկապես կյանքի վերջին տարիներին Մոնրոն ավելորդ քաշի դեմ լուրջ պայքար էր մղում։ Ալկոհոլով, նիկոտինով ու նյարդային ստրեսներով լի կյանքը մարմնի վրա ամենօրյա հետք էր թողնում։ 2 նարինջ և դառը սուրճ նախաճաշին, խաշած ձուկամանի ու մսի կտոր 1 գրեյպֆրուտի հետ ճաշին և ֆնտրիկին։ Այսօր միլիոնավոր կանայք են հետևում նրա օրինակին։ Ամեն օր սննդակարգին հետևելուն մարդիկ միևնույնն է, գերադասում են մի քանի շաբաթյա բրենդային մի քանի 100 հայտիների դիետաները։ Կայթակղությունը ոչ ժամանակ, ոչ փող չի խնայում, թուլություններից օգտվողների պակաս է։ Եթե անգամ լուրեր ես կարդում համացանցում, ամենատեսանելի մի անկյունում առաջարկվում է նիհարել։ Քանի կիլոգրամ եք ուզում նիհարել, սեռը, տարիքը, արյան խումբը, եւս 5 կիլոգրամ նիհարելուն փորձում եմ չդիմադրել։ Ըստ մի քանի տասնյակ հարցերի որոշում են անհայտ ծագումով էջերում ինչպես դա անել։ Միայն թե դրա համար պետք է վճարել գոնե 3 դոլար։ Այն ստանում ես դրա դիմաց, մինչ այդ իմացածիցդ չի տարբերվում։ Երեքական դոլարները չխնայող այդպիսի միլիոնավոր մարդիկ են այդ էջերը կենսունակ պահում։ Նույն շատ հայտնի Գրիմլովսկի դիետան շատ վնասակար է երիկամների համար, այդքան մեծ քանակի սպիտակուցային նյութեր օրգանիզմը ի վիճակի չի դուրս բերել։ Հնդկաստանում մարդկանց մահապատժի են ենթարկվում և տալիս էին միայն միս, մարդիկ ինքնաթունավորումից մահանում են։ Դիմում են ամեն տեսակի մեթոդների, լուծողականների, հոգնաների, կա փոքրիկ էսպես չրտիկ սահման, որ անցնում ես արդեն դժվար է հետ բերել, որտեվ երկար չուտելու հետևանքով մարսողական համակարգի լորդաթաղանթը ապաճում է, ի վիճակի չի ընդունել մարսելեն, ինչ որ դու կուտում ես։ Էլինա Ռամոս, Աննա Կարոլինա Ռեստոն, Իզաբել Կարո Դիաս, մոդելային աշխարհում նրանց անուններն այսօր ոչինչ չեն ասում, նրանց հիշում են, որովհետև մահացել են անորեքսիայից։ Նրանց օրինակին հետևած ոչ հայտնիների քանակը գնալով ավելանում է։ Սա կոչում են նիհարելու հիվանդագին ցանկություն։ Զանազան դիետաների հետևելուց առաջ մասնագետները խորհուրդ են տալիս եւս մեկ անգամ նայել այս լուսանկարները։ Նրանց կարող էր փրկել անգամ 1 կիլոգրամ ավելացող քաշը։ Դոլինայի դիետա, Պուգաչովայի դիետա, ճապոնական դիետաներ։ Մերլին Մոնրոյի լինի թե Յուրի Լուշկովի, դիետաները միայն ժամանակավորապես են մոտեցնելու ձեզ համընդհանուր երազանքին։ Դիաննա Հարությունյան, Ժիրար Հաբեթյան, Վահե Պողոսյան, Էդուարդ Մինասյան, Կիրակնորյա Հորիզոն։ Շուտով գալիս է նոր տարին և հեռուստա էկրաններից հաստատ հնչելու են ստանդարտ խորհուրդներ. Շատ մի կերեք, շատ մի խմեք, փող շատ մի ծախսեք, որպեսզի հետո ուտելիքը չթափեք։
ես ձեռն պահ կմնամ այդ խորհուրդներից եւ կասեմ ուրիշ բան։ Եկեք ուրախանանք այնպես, որպեսզի հետո մեր ուրախությունից մնան միայն լավ հիշողություններ։ Լավ մնացեք, մինչև հաջորդ կիրակի։